Սիրելի հայրենակիցներ, մի քիչ բարդ օրենք է, բայց վստահաբար շատ կարևոր է, հատկապես ժամանակակից աշխարհում լրահոսում ծանոթանում եք պարբերաբար լուրերի, այսինչ հաքերական հարձակում, այսինչ գերատեսչության, այսինչ համակարգի վրա, հատկապես խառնակ մեր տարածաշրջանում, որտեղ հակառակ իշխանության բոլոր քարոզներին, թե խաղաղության աղավնին եկել չոքել մեր գլխին, բայց երկու կողմից էլ շարունակում են թշնամական կեցվածները, գրոհները, հարձակումները, խոսքերը, սպառնալիքները։ Բայց ես ուզում եմ այդ ամբողջ օրենքի փաթեթի հետ կապված, ուզում եմ իջնել գետնի վրա, հողի վրա։ Այստեղ շատ խոսվեց պետական հանրային կառույցների տվյալների պաշտպանության մասին, որը ինքնին շատ կարևոր է։ Տիկին Մինասյանը խոսեց անձնական տվյալների պաշտպանության մասին, որը շատ կարևոր է, եւ տարիներ առաջ, երբ որ Հայաստանում ձևավորում էր անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը, շատ հետևողական աշխատում էր քաղաքացիների, տարբեր անհատների անձնական տվյալների պաշտպանության հարցում։ Ցանկացած դեպք, ահազանգ միանգամից սուր արձագանքի էր արժանանում, ցավոք սրտի վերջին ժամանակներս ընդհանրապես այդ գործակալության մասին չենք լսում։ Դեռ ավելի տեսախցիկների հետ կապված նախագծում ներքին գործերի նախարարությունը ընդհանրապես անձնական տվյալների պաշտպանության մասին գործակալության եզրակացությունը հաշվի չէր առնում։ Բայց հիմա ուզում եմ պատմել մի բան։ Պարոն Հայրապետյան, պետական կառույցների տվյալները խիստ պաշտպանված պետք է լինեն։ Այո։ Ազգային ժողով, սիրելի պատգամավորներ, հարգելի պատգամավորներ, դուք ամեն օր քայլում եք այս միջանցքներում, ամեն վարքյան տեսախցիկներ են։ Ես անկեղծ չգիտեմ, այդ տեսախցիկները միայն նկարում են, թե նաև ձայնագրում են։ Միայն նկարում են, լավ։ Դուք ամեն օր քայլում եք եւ հանգիստ եք, որ տղեկը որ կանգնած են այստեղ, ՊՊՑ-ի տղեկ, սերվեր, այստեղ կոմպյուտերշիկներ կան, որ արժեվում աշխատում են։ Սերվերը ամենապաշտպանված բանն է, չէ՞ այստեղ ազգային ժողովում։ Հիմա տեսեք մի պատմություն բես պատմեմ, որ դուք իմանաք, թե ձեր գլխի, մեր գլխի գալիքը ամեն վարքյան երբ որ քաղաքական իշխանությունը որոշի, ոնց է լինում։ Հանգուցյալ Մհեր Սահակյանի միջադեպը հիշում եք։ Մհեր Սահակյանի հետ կապված միջադեպից 3 ժամ հետո Հայաստանի Հանրապետության ամենապաշտպանված սերվերներից մեկից, ազգային ժողովի սերվերից հաքերական հարձակում, գողություն, թե ոնց կուզեք, բայց այդ տեսանյութը հայտնվում է մի հատ կայքում։ Մի վարքյան ուզում եմ պատկերացնեք, դրանից հետո ինչ կանեք, ամեն մեկից տեսանյութը պատահաբար 3 ժամ հետո հայտնվի մի հատ կայքում, այդ նշանակում է այդ բանը, պրախադնոյ դվորա այդ սերվերը, նշանակում է ցանկացած մեկը կարա մտնի սերվեր, վերջում կասեմ ինչա։ Երկրորդը, բոլորդ էլ ճամփորդում եք գործուղումներ, պատգամավորական սրահով եք գնում, վիպով կամ սովորական անցակետով, որը պաշտպանված է, այդ տեսանյութերը պաշտպանված են, ազգային անվտանգության ծառայություն եւ այլն։ Մեկ էլ որոշում են, որ պայմանական Գեգամ Մանուկյանի մասին պետք է ասեն, այսօր Գեգամը թռել է Մոսկվա։ Մեկ էլ այդ ֆոտոները հայտնվում են որտե՞ղ, էլի նույն կայքում։ Ես երկու դեպքներ կոնկրետ դեպք եմ ասում։ Մազերս չեն սպիտակում, բայց կյանքս գնաց։ ԱԱԾ, ՊՊՑ, քաղաքավիացիայի վարչություն, ազգային ժողովի աշխատակազմ, էլ չգիտեմ, մնաց բախտ բացողին դիմեմ ասեմ, լավ ոնց է այդ տեսանյութերը հայտնվում։ Քարի լռություն։ Պատճառը գիտեմ, գիտեք այդ բոլորը որտեղ է հայտնվում։ Media News կայք, ծանոթ է բոլորին։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյան։ Հիմա ուզում եմ ասեմ, այդ սիրուն փաթեթը պարոն Հայրապետյան, որ բերել եք, որ շատ կարևոր է, բայց որտից ապահովագրությունը Հայաստանի քաղաքացու, որտից ապահովագրությունը ընդդիմադիր կամ իշխանական, որ հետո դառնում է արդեն ընդդիմադիր ու գնում է հասնում է մինչև վերջ, որտեղից ապահովագրությունը, որ մեկ անգամ էլ այդ ամբողջ գործակալություն, այդ ամբողջ անկախ մարմինը ստեղծեք, աշխատավարձ, ծիրուն, ամեն ինչ Եվրոպաներում զեկուցենք, մեկ էլ Տարոն Չախոյանի կայքում հերթական տեսանյութը, հերթական փաստը, հերթական գործարքի, ֆինանսական գործարքի մասին
տեղեկությունը չհայտնվի։ Ես կոնկրետ երկու օրինակ եմ բերում։ Պատգամավորները ձեր աշխատանքային գործունեության այս տարածքի ամբողջ տեսանյութերը 3 ժամվա մեջ հայտնվում են լրիվ ուրիշ տեղ։ Մամուլի միջոցները նստած են։ Մի լրատվական կարողանա այդպիսի տվյալ ձեռք բերի։ Չէ, այստեղ կա մի բան, քաղաքական որոշմամբ, ինչպես կարող է տվյալը հայտնվել X տեղը եւ քաղաքական որոշմամբ, ինչպես կարող է 7 կողպեքի տակ այդ տվյալները պաշտպանվել։ Այսքանը։ Բաբկյան Թունյան